Ծառայողների, ոֆիցերների, բոլոր զինվորների հետ պետք է շատ լուրջ զբաղվել, որտեղ սահման են պահում միանգամից, ամեն ժամանակ պատերազմը, նախապատերազմական վիճակ, ասենք լինում են դեպքեր, ակտեր են ձևակերպվում, մեր զինվորն է զոհվում, իրանցից են զոհվում, դա այդ վիճակն է, այդ վստահությունը զինծառայողի մոտը չի եղավ, ասենք, իրանք են մեր երկրի սահմանները պահպանում. Եվ ասենք, սոցիալական իրավիճակը պետք է լավացնել զինծառայողներին, որովհետև բոլորը բանկերի տակն են, ասենք, իրանք պարտք են, վերցրել են վարքեր, որպեսզի ապրեն, որպեսզի ասենք հոսանքի, կազի կամ ասենք ինչ-որ իմություններ անեն և ապրեն, հաց ուտեն, հա, իրանք պետք է մտածեն, որ այդ վարքերը հետ վերադարձնեն, թե սահմանին պետք է հսկեն, որ հակառակորդը չներխուժի սահմանից ներս, պետք է մի այլ տեսակետից նայել, բայց վերում խաբում են իրանք, չեն տալիս արձակուրդային, ասենք լիակատար, ասենք աշխատավարձը, ես ինչ եմ ուզում, ասենք, որ մեր կազմակերպությունը հակակոռուպցիոն կոմիտեն զբաղվում է արդեն նամակներ ագրել երկրի կառավարությանը, պաշտպանության նախարարին, վարչապետին, նախագահին, որ ճանաչել տան ֆորս մաժորային, այսինքն անհաղթահարելի իրավիճակը, որպեսի զինծառայողները, ամբողջ Հայաստանի Հանրապետության վարկմուծող ենք, պարտկմուծող ենք, հաց ենք ուտում, բանկից ենք վերցնում, որպեսի այդ հացը ուտենք, ինչ պետք է դա ասենք ճանաչվի անհաղթահարելի իրավիճակը, ես այդքան եք ասեմ, որովհետև զինծառայողը ինքը շատ մեր պաշտպան սիստեմն է, ինքը սահմանին է, մեր անվտանգությունն է ապահովում, ոնց խաբել, ասենք, մի երկու-երեք ասենք անձ, ասենք չեմ անում, դրանց հայ չեն կարող, ասենք, դրանք չեն կարող հայ լինել, որովհետև ասենք մտավոր, մտածելով, ասենք չեն տվել ամբողջ, ասենք աշխատավարձը։ Ինչո՞ւ է դա մեծ խաբեբայությունը հանդեպ, ասենք, զինծառայողների հանդեպ, ոչ միայն զինծառայողների, այլ բոլոր ծառայողների, որոնք, որ ասենք, ծառայողական աշխատանքներ են տանում։ Եթե դեմ չեք միած ավելի մանրամասն ներկայացրեք, ինչու՞մ է խնդիրը, այսինքն, ինչքան պետք է տային, ինչի չեն տալիս, ինչ ասացի մասին է խոսքը, այսինքն, հա, ավելի, եթե փորձենք տվելով ուժարկելով, դուք ասեք Գևորգ ջան, ես այդքան ասենք տեղեկություն չունեմ, ու ինձ շատ մարդիկ են դիմել զինծառայողներ, հա, Գևորգ ջան, դուք ասեք։ Մեզ մոտ առկա փաստաթղթերում գերառված տեղեկությունների վերլուծությամբ տևական ժամանակի մասին է խոսքը գնում։ Այսինքն Հայաստանի Հանրապետության անկախացումից հետո երբ որ համակարգը որոշակի կազմավորման որակներ դրսևորեց, այդ պահից սկսած արդեն ուշադրության արժանի հանգամանքներ կան և գումարները ոչ թե փոքր գումարների մասին է խոսքը գնում, այլ միլիոնավոր դոլարների մասին է խոսքը գնում։ Եվ մեր մոտ առկա տեղեկություններով նաև այս ընթացքում Հայաստանի Հանրապետությունից արտահանվել է մեծ թվով գումար։ Եկեք մի հատ հասկանանք, մեր երկրի տնտեսությունը, եթե չունենալով նման արդյունք ստեղծելու պոտենցիալի առումով, չի բավականացրել ուժերն ու միջոցները, որտեղից են այդ գումարները ձևավորվել, այսինքն բերել են մեր երկիրը, որպեսզի մեր երկրից արտահանեն, թե այս երկրում որոշակի հանցավոր, դիտավորյալ, ապակառավարման մեթոդներով ինչ-որ մարդիկ, ինչ-որ հասանելի գումարներ չեն վճարել անձանց և ուտակվել է այդ գումարը և դա դուրս է եկել երկրից։ Քանի տարով անցնե խոսքը, որ ինչ դեպք 2005 թվականից 2005 թվականից ունեք դեպքեր, որոնք այո մեզ մոտ Ցոլա Խաչատրյանը, Ցոլա Խաչատրյանը, սա արդեն մասնավոր դեպք է, որի մասին ես ասեցի, չենք ուզում անդրադառնալ, կա նաև Էդգար Հովանիսյանի դեպքը, որ ըստ էության բարձրացված հարցը մեզ մոտ առկա փաստաթղթերով, ասում եմ, մարդու իրավունքների պաշտպանի կողմից կայացված որոշմամբ հիմնավորումներ կան որոշակի խախտումների վերաբերյալ, բայց փաստորեն պետական մարմինները դրան համարժեք արձագանք չեն տալիս։ Ես չեմ ցանկանում առարկայական հանգամանքների քննարկում կամ լսարանին հասանելի դարձնել ինչի համար, քանի որ ինձ մոտ առկա տեղեկությունները անհրաժեշտ բավարար հիմք են տալիս պնդելու, որ կա հանցագործության հատկանիշ։
Եվ որպեսի հետագայում սրանք նախաքննության իրականացմանը չխոչընդոտեն եւ կաշկանդվածություն չառաջանա, ես չեմ հրապարակում դրանք։ Կլինեն հայտարություն հանցագործության մասին հաղորդման տեսքով, հիմք ընդունելով Վճռաբեկ դատարանի 2007 թվականի եւ 2014 թվականի նախադեպային որոշումները հանցագործության մասին հաղորդման։ Մենք կներկայացնենք եւ հետեւողական կլինենք, քանի որ նորից եմ կրկնում, զինծառայողի իրավունքները վեր են եւ հասնում են միջև պետական անվտանգության նիշը։ Այսինքն սրանց կարևորությունը այդքան է, եւ երբ որ խոսք է գնում բանակի սպայական կազմի մասին, որը ազգային բանակի դպրոցն է արդեն, ավակ խումբն է արդեն, այս անձանց նկատմամբ հատուկ հոգացությունը, ասում եմ, հասնում է միջև պետական անվտանգության նիշին։ 2005 թվականի ծածկում 3 կառավարություն է փոխվել, ի՞նչ են պատճառաբանում կառավարությունից, ինչու չեն տրամադրում գումարները։ Ես այդ մասին հակիրճ անդրադարձ կատարեցի, որ կայացվում են որոշումներ, որոնք անհետևանք են մնում։ Թե ինչ են անհետևանք մնում, գուցե կա կաշկանդվածություն, գուցե կա վախ, գիտեք ոնց, իմ կառավարման փորձը ինձ թույլ է տալիս կատարել հետևել եզրահանգումը, որ եթե ինչ-որ մի բան տեղի չունենում, առկա է 3 հնարավոր տեսականորեն վարկածներ. Չեն ցանկանում ընդհաստալ, չեն կարողանում ընդհաստալ, քանի որ դա իրենց հնարավորություններից Եվ նրանց չեն թողնում ընթացք տան։ Հիմա համապատասխան մասնագիտական մեր խմբի կողմից դրանք ուսումնասիրելու արդյունքում մենք արդեն կկանգնենք կոնկրետ վարկածի վրա եւ հիմնավորումներով արդեն կոնկրետ հանդես կգանք։ Քանի որ իրավունքի սահման ՍՊ-ն եւս ունի շուրջ 1 տարվա արդեն պատմություն շուրջ բազմաթիվ գործեր կան, որոնք խոսում են պետական կառավարման համակարգի ոչ կենսունակության նախքին եւ ներկայիս կառավարության կողմից համակարգային վերափոխումներ չանելու ըստ էության ապացույցի մասին։ Քանի մոտ տարած օրից պատկերացնենք, քանի զինծառայող մասնակից գտնվում, որ այդ խնդիրն ունի։ Ուրեմն ես էսպես ասեմ, ցավով եմ նորից արձանագրում, զինվորական ծառայության ընթացքում զինծառայողի կողմից բարձրացված հարցերի պարագայում մենք ունենում ենք հետևյալ վիճակը, երբ տվել զինծառայողին սկսում են հետապնդել։ Վարչական լծարակներն օգտագործելով, աշխատանքից հեռացնելու, դուժերի ներկայացնելու, այո, համակարգային կերպով հարցը բարձրացնում ես, արժանանում ես ուշադրության։ Նորից անուններ չեմ ուզում հրապարակել, օրինակներով կնշվեն։ Այլ կերպ, ստացվում է վիճակ, երբ դու գտնվում ես առողջության մեջ, առնչվում ես որևէ ոչ իրավաչափ կանոնակարգի, քո նկատմամբ ոչ արդարացի եւ ոչ իրավաչափ վերաբերմունքի, բարձրացնում ես այդ հարցը, ասում են՝ եղբայր, երևի սա քո տեղը չի, քեզ փոխարինենք մեկ այլով եւ համակարգից ուղղակի քանի նման դեպքեր ունենք։ Եվ այսօր ունենք նաեւ զինծառայողներ, որոնք դիմել են մեզ, որ գիտեք ինչ, երբ որ բարձրացել են որոշակի հարցեր եւ ունեցել են, ասենք, 1-2 ամիս անցնելու զինվորական ծառայության կենսաթոշակի իրավունքով զորացրվելու զինվաճույճից, մեզ ուղղակի հեռացրել են։ Այս հարցը նաեւ մարդու իրավունքների պաշտպանի կողմից դրվեց, որ այն մարդիկ, որոնք հեռացվել են, հետագայում վերականգնվելու զինվորական կենսաթոշակի երկարամյա ծառայության իրավունքը վերականգնելու հնարավորություն ունենան, սա քայլ է, այո, բայց սա էլ այլ ուղղությամբ դրսևորումն է, երբ որ կա այդ կատեգորիան, եւ այդ կատեգորիայի մասին քանակ թիվ ես չեմ կարող ասել, բայց դա մեծականակ է, քանի որ 91 թվականի անկախության օրվանից առ այսօր ձևավորված զինված ուժերում բավականին թվով զինծառայողներ, սպայական կազմի, պայմանագրային կազմի, երկարամյա ծառայության կենսաթոշակ իրավունքով զորացրվել են կամ զորացրվել են առանց նման իրավունքի, եւ այդ բոլոր անձանց վերաբերվում է, այսինքն կառավարման համակարգը ըստ էության եղել է նրանց իրավունքները, նրանց հասանելիք նյութական շահերը չտրամադրելու ոչով գործով։ Ես նորից օրինակներ եմ ասում, արատավոր պրակտիկա կար, երբ մարդուն հասանելիք արցակուրթից զգալի թվով օրեր ուղակի չէր տրվում, գրում էին սահմանափակ 30 օր, ինչի, եղբայր, մարդը իրավունք ունի, մարդը իրավունք ունի իրեն հասանելի օրենքով արձակուրդի այդ օրերը անցկացնել իր ընտանիքի հետ, իր երեխայի հետ, զբաղվել իր երեխայի դաստիարակությամբ։ Չէ՞ որ այդ 12 ամսվա ընթացքում տարեկան հասանելի արձակուրդի զինվորական ծառայության մասին ախոսքը, նա միշտ գտնվում է ծառայության մեջ եւ ընտանիքին հատկացնում է քիչ ժամանակ, այսինքն երբ հարցը հասնում է արձակուրդին, նրան հասանելի 45 օր արձակուրդից տրամադրվել են 30 օր, այն 15 օրը դուք նրա ընտանիքի անդամներին տրամադրվող ժամանակից եք կտրել,
Այն որ ձեր գործը առաքելական եկեղեցու տեսանկյունից կարամ հիմնավորը որ սատանայական է, դես դրան չեմ անդրադառնում, քավիցի դու ամեն մարդ իր արածի համար թող պատասխան տա։ Աստվածային դատաստանը գալու է, առաքելական եկեղեցին է ասում դա, ես չեմ ասում։ Բայց դու որ մարդուն հասանելի 45 օրից տալիս ես 30 օր, օգտագործելով քո իշխանական լծակները, ես այդ մասին չեմ խոսում, ես դրա խնդիրը չունեմ։ Թող դրա մասին խոսեն նախարարները, որոնք իմացել են այդ մասին, եւ դա եղել է massայական։ Շատ լավ, հետագա հանդիպները կասեք դա։ Ուրեմն մեր կազմակերպությունը զբաղված լինելով իրավապաշտպան գործունեությամբ, իրավունքի սահման ՍՊ-ը նախաձեռնել է նաեւ հատկապես այսպես խոցելի խումբ համարվող զինծառայողների իրավունքների պաշտպանության իրականացումը, եւ մենք ԱԿՄ-ից այսպես ձևավորվել է զինված ուժերի զորացրված զինծառայողների միություն, հասարակական միավորումը, որին շատ շուտով մենք կտանք իրավական տեսք, համապատասխան շրջաբերական նամակներ եւ գրություններ կուղարկեն կառավարությանը, որ զինծառայողների վերաբերյալ բոլոր հարցերին, որոնք քննարկվեն կառուցակարգային առումներով, իրավունքի առումներով, իրավական հետևանքների հստակեցման առումներով, անպայման մասնակից դարձնեն մեզ, քանի որ այն բոլոր որոշումները, որոնք կայացվում են զինծառայողների նկատմամբ, վերաբերվելու են նաև հենց այդ զինծառայողների, եւ նրանք անպայման պետք է մասնակից դառնան այդ քննարկմանը։ Մեր մոտեցումը բխում է զինված ուժերի հանրային կառավարման սկզբունքից, մեր մոտեցումը բխում է ժողովրդավարական սկզբունքներից, մեր մոտեցումը բխում է Հայաստանի Հանրապետությունը իրավական պետություն դարձնելու սկզբունքից։ Եկեք իրագործենք դա, եւ թող ներկայիս կառավարությունը, հանկարծ եթե ինչ-որ բարիեր կտեսնի, որ չի կարող հաղթարել, չդիտի մեր վերաբերմունքը որպես իր համար անհաղթարելի խնդիրներ ստեղծելուն ուղված քայլ։ Քավլիցի նման բան մենք չունենք։ Մենք ուղղակի ուզում ենք արժանի տեղ ունենալ արևի տակ։ Շնորհակալ եմ։